Ուցեք, պարոն Մինասյան։ Հարցադրումները շատ են։ Պարոն Ռուբինյանի հենց 206-րդ հարցադրումից սկսեմ։ Կովսականը, Սանասարը, Աքնան, քարվաճերը եւ մնացյալ հայկական բնակավայրերի ինչ են այս հামার։ Մեզ համար առաջնորդողը եղել է Արցախի հանրապետության Համանդրության 175-րդ հոդվածը, որի համաձայն մինչև Արցախի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնումը եւ սահմաների ճշգրտումը հանրային իշխանությունը իրականացումի այն տրաշկուն, որը փաստացի գտնվում է Արցախի Հանրապետության իրավազորության ներքո, եւ այս պահանջի, այս նորմի կատարման երաշխավորը պաշտոնապես հայտարարվել է Հայաստանի Հանրապետությունը։ Ես պետք որովը մեկի մտքով չէր կարող անցնել, որ օրերից մի օր Հայաստանի Հանրապետության ներկայացնող ղեկավարը կարող է ստորագրել հայտարարություն, որով հայկական բնակավայրերը, վերանվանված հայկական բնակավայրերը, որոնք պատմականորեն իրենց անվանումներին են վերադառնում առանձին բացառություններով, պետք է ըստ հայտարարության վերադարձվեն Ադրբեջանի ճշմնական պետության եւ այո Արցախի հանրապետությունը հայրենիք է եւ Արցախի հանրապետության իրավազորության ներքո գտնվող բոլոր տարածքները հայրենիաց հողեր են եղել են կան ու կլինեն այս բհի դրությամբ նաեւ նկատի առնելով Արցախի հանրապետության ժողովրդի կամքն արտահայտող ազգային ժողովի հայտարարությունը այո Արցախի հանրապետության տարածքները նրա իրավազորության ներքո գտնված տարածքների մեծ մասը գտնվում են բռնազավթված, օկուպացված ճշնամական պետության՝ Ադրբեջանի հանրապետության կողմից։ Եվ սա եղել է այն ժամանակահատվածում, երբ քաղաքական իշխանություն Հայաստանի հանրապետությունում Նիկոլ Փաշինյանն էր եւ ծեր քաղաքական թիմը ավելին այն քաղաքական թիմը այն Նիկոլ Փաշինյանը, ով հայտարարում էր Արցախ հայաստանն է եւ վերջ, այն Նիկոլ Փաշինյանը, ով հրաժարվում էր բանակցային գործընթացի եւ ասում էր, որ իմ կետից եմ ցկսելու բանակցային գործընթացը եւ այն Նիկոլ Փաշինյանը, ով ցավալի աղետաբեր պատերազմից հետո, ինչպես նաեւ Ձեզանիչ շատ շատերը չեք արտասանում Արցախի հանրապետության բարակապակտությունը Արցախի հանրապետությունը իբրև հայինիկ։ Անդրադառնամ հարցերի մեկ այլ խմբի, որոնք որ վերաբերում էին ինտիմությանը եւ նրա առանձին գործիշներին։ Շատ զարմանալիորեն, ես իմ անուններ չեմ տա, որเปզի չընտունեն մարդիկ որเปզ նայեն իրենց անznական վիրավորանք։ Ի հարթ մարդիկ հարցեր են բացասում առանց մտածելու եւ առանց դիտարկելու որ միամբողջ քաղաքական համակարգ են վիրավորում քաղաքական ուժ են վիրավորում այս կան ժամանակ դուք երևի չեք լսել ընդդիմության կոգմից կոնկրետ քաղաքական ուժին հնչեցված վիրավորանքներ բայց ստերից գալիս եւ հայտարարություններ է կանո մասնավորապես 132 ամյա քաղաքական ուժի մասին խոսելիս եթե իշնեմ այդ մակարդակի Ապահարության մեջ շփապազանս տարածված արտահայտություն կա հայտնել ՔՊ ձևակերպմանը։ Ուզեք բարձրացնել հանրության մեջ ինչ տեսակ է դը հնչում այդ մասով քիմալական պայմանագիր, որը որ անշուշտ անշուշտ անշուշ կարող է վիրավորանք քննել։ Բայց ես չեմ իշնում այդ մակարդակի եւ չեմ գնում դեպի այն մակարդակը, որը որը կարող է վիրավորել շատերի գաղապարական, քաղաքական Հայաստանը կարող է վերահորել, բանն ինձան ավելով չհնչեցրեք։ Ձեր գնահատականը։ Շատ բարի։ Հիմա անցնեմ երկրորդ բլոկին ես մասով։ Հնչեսվում են անուններ մարդկանց կողմից եւ մարդկանց շուրթերից, որոնք ոչ միայն չեն արժե որում անցյալի հերոսությունները, ասենք հայերենի ազատագրած Սեյրան Օհանյանին մարդիկ կարող են հարցեր տալ, որոնք որ Զարմանալի է, դա մարդիկ ասենք ինչով են մտածում։ Ինչով են մտածում։ Ասենք Սեյրան Ուհանյանին Արցախյան առաջին պատերազմի ժամանակ հայերենի ազատագրող մարտուն, 44 օրյա պատերազմում առաջինից միջև վերջին օրը Արցախում ապաշտանության դիսկերում գտնվելու 4 օրյա պատերազմի շրջանում արցունավետ Հայաստանի հանրապետության Վարցախը պաշտպանելու գործողություններում։ Լավ, ես չեմ պատկերացնում եմ, լի միքջմարտ նաև պետք է, նա է ինքն իրեն հաշվետու լինի։ Ինքն իրեն հաշվետու լինի։ Ասենք իր անձնաս ճանապարհը եւ իր փորձառությունը, իր պետականությունը ի՞նչ է վերել, որ նման մակարդակի հարցադրումներ է կատարում, ընդ որում վիրավորական արտահայտություններ ուղեկցելով։ Կամ մեկ այլ գործիչ խոսում է քաղաքական ոչ ու փուչությունից, դատարկությունից ը ուրացումից անշնորհակալությունից քաղաքական կամ անձը պետության հետ շփոտելուց լսեք այդ շատերն են այսօրվա իշխանության մեջ եղած մարդկանցից շփոտում պետությունը անձի հետ այդ 18 թվականից 2018 թվականից -20 հետո է որ ուրացումը դարձել է կարևորագույն քաղաքական նվաճումների հասնելու եւ իշխանական աթոռներ վերցնելու միջոց այդում եք Ա, մի ամբողջ քաղաքական ընդդիմությանը, այս ի՞նչ է դուք ասում։ Լավ, եթե մենք ազգային ժողովի ամբիոնից ի վիճակի չենք քաղաքական օրակարգի հարցերի մասին խոսալ եւ ապագայի մասին խոսել, այլ փորձում եք անդադ անցյալում ինչ որ մի բան բռնել եւ այդերից վիրավորանքներով գալ հասնել ոչ էլ վերջ։ Դեպի ուր ենք գնում մենք։ Առభుತ್ವանից սկսած մենք փորձում ենք իսկապես փորձում ենք մොරացության տալ այն երեկվա ված միջադեպը, որ Հայաստանի կառավարության ղեկավարը իր ոչ համարժեք պատվածկով նսեմացրեց ազգային ժողովը։ Մենք փորձում ենք վերադարձնել ազգային ժողովը իր քաղաքական հունը քաղաքական թիվ 1 ամբյոն դրանից ելնելով է որ նաև քաղաքական օրակարգեր են առաջարկվում սկսած օրենսդրական նախաձեռնություններից արտահայտած կոնկրետ հայտարարությունների նախագծեր քննարկման առաջկա դարձնելով մենք ստանում ենք եւ տեսնում ենք ուղիղ հակառակ վերաբերմունքը իջեցնել ազգային ժողովի մակարդակը ամենածածրագույն կետի վրա այն որ ի՞նչ գիտեմ ասենք քաղաքական համակարգից ապագայի մասին չմտածող շատ մարդկանց համար շատ ավելի ձեռնտու է այստեղ հայոյանքներ լսել, իրար քաշքշել, իրար հարվածել եւ այլն։ Եթե ի վիճակի ենք դուրս գալ այդ մակարդակից եւ հանդրությունը իսկապես ավելի բարձր նշաձող առաջարկել քաղաքական մակարդակում, եկեք արենք։ Ինչն է պատճառը։ Հիմա ես համոզված եմ, որ Վարոն Կոնջոյանը ինձ հետո ելույթ ունենալով սկսելու է նորից իմ խոսքերը վերադարձնելով ինձ հակառակում մեղադրել, ինչպես որ դա բարբերաբար լինում է, բայց Վարոն Կոնջոյան, ես ձեր ելույթը լսեցի նախագահի տեկնացուի եզրափակիչ խոսքի ժամանակ։ Տեսեք, ձեր գնացեք ձեր ելույթը նորից նայեք եւ փորձեք գնահատել՝ արդյոք դուք նպաստեցիք Հայաստանի Հանրապետության Հանրապետությունում քաղակական համակարգի բարելավման, թե ուղիղ հարված ասրեցիք։ Եվ երբ որ Հանրապետության նախագահի տեխնացության մասով անընդհատ բարձրաձայնում եք ինչու չկա եւ այլն, ի սկզբանե ասվել է, եթե Հանրապետության նախագահի համերդրական կարկավիճակը վերկուսակցական արբիտրի հասարակական համերաշխության, համազգային համախմբման գործառույթ է, ինչու է Իշխող քաղաքական ուժը ինչու է իշխող քաղաքական ուժը անտեսում հանրության բազմաթիվ հատվածների ներառյալ ընդդիմության տեսակետը եւ որոշում, որ բացառապես իր քաղաքական թիմի անձին պետք է ներկայացնի։ Որոշել եք, վայելեք։ Ձեր քաղաքացիական պայմանագրի նախագանը վայելեք, օգտվելով առիտից։ Պարոն Արշակյան, ուզում եմ նաեւ Համաձայն ժողովի կառնակարգ Համադրական օրենքի 100 56-րդ հոդվածի համաձայն հայտարել որ Հայաստան խմբակցությունը նախատեսվող հագուկ նիստում որտեղ երկնակալցան արողությունը լինելու չի մասնակցել։ Դաղելի գործընկերներ